Արման Զոհրաբի Եգորյան։ Ծնվել է 2000 թվականի օգոստոսի 11-ին Կոտայքի մարզի Կամարիս գյուղում։ Ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը։ Երկար տարիներ զբաղվել է սպորտով։ Հաճախել է Արևելյան մարտարվեստի, բռնցքամարտի։ Մասնակցել է բազմաթիվ մրցաշարերի և գրանցել բազմաթիվ հաջողություններ։ 2019 թվականի հունվարի 8-ին զորակոչվել է հայկական բանակ։ Ծառայությունն անցկացրել է Հադրութի զորամասում։ Ինչպես քաղաքացիական կյանքում, այնպես էլ ծառայության ընթացքում առանձնացել է իր բարձր մարդկային որակներով։ Պատերազմի առաջին օրերից եղել է մարտի ամենաթեժ կետերում։ Մինչև հոկտեմբերի 28-ը մարտեր են վարել Հադրութում, այնուհետև նահանջել են ոտքով մարտունի։ Արմանը եղել է դիպուկահար, իր դիպուկ կրակով ոչնչացրել է թշնամու բազմաթիվ կենդանի ուժ։ Արմանը զոհվել է նոյեմբերի 8-ին ճարտարում, անոթաչու թրջող սարքի հարվածից։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է արիության շքանշանով։ Օրեր առաջ լրացել է Արմանի 21 ամյակը։ Thank you.